Երբ իմացաք, որ ձեր ամուսինը դավաճանում է ձեզ։ Եթե անկեղծ լինեմ, ես հենց առաջին օրվա ինձ էլ կռահել եմ։ Լիզ, ես վստահ եմ, որ բաբկեն ինձ սիրում է։ Բայց այդ դեպքում ո՞ր այդ սիրող տղամարդը։ Փախել էր այդ ջադու կնգանից։ Հասկացա, պատրաստ եք ներել դավաճանությունը։ Բայց արդյոք պատրաստ եք անտեսել փաստը։ Ինչ փաստը։ Դե, որ այդ աղջիկը հղի է ձեր ամուսինը։ Սու կարել բաբկենին արևանգիր ու մեղքը կսեր ին վրա։ Ոնց ես համարձակում նման բան ասել։ Համուստու սրը ուպանրդ ինչ գործում ենք ես մատնանը։ Ալո, Սոկրատ, ես իմ փորձաքնությունն էի նշանակել, ու հիմա իմ ձեռքի տակ ունեմ այն մարդու նկարը։ Բաժանվելու կարիք չկա, Անուշ, մեր ամուսնությունը անպայման։ Նշանակում է մեզ էլ ոչ մի բան չի կապում, ոչ մի ընդհանուր բան չունենք։ Սպասի, խնդրում եմ, Մարի, թույլ չտամ, որ այն ամեն ինչ որ մեր միջև եղել է, թողնենք, որ սենց ավարտվի։